Դուք վերադառնալով Ապորինի գույքի բռնագանձման թեմային, քանի որ դուք վերջին շրջանի խժդժությունները, այդ թվում հայտնի միջադեպը պայմանավորում եք Ապորինի գույքի Ապորինի ծագման, այդ գույքի բռնագանձման համատեքստում, այսինքն երբ օրենքը ընդունվեց, ինչը ձեր այսպես հա մեկնաբանմամբ նախկիները խուճապի մեջ են եւ այլն եւ նույնիսկ փորձում է սադրանքների միջոցով տապալել իշխանության այդ ծրագիրը։ Հիմա դառնամ իշխանության քայլերին։ Տեսեք, ուղիղ 1 տարի առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանը կոշտ գնահատական էր հնչեցրեց այս դատական համակարգի հասցեին, որ ժողովրդի վստահությունը չի վայելում եւ չունի այս դատական համակարգը գործելու բավարար լեգիտիմություն, ինչը ուղղակի սպառնալիք է բնականոն կյանքին, կայունության ազգային անվտանգությանը։ Ուղիղ 1 տարի է անցել, նույն դատական համակարգն է, որտեղ հեղափոխությունը չի մտել, հաջողություններ չկան արձանագրված։ Հիմա այս դատական համակարգի պարագայում իշխանությունը ինչպես է կյանքի կոչելու Ապորինի ծագման գույքի բռնագանձման այդ ծրագիրը։ Գիտենք, որ այդ ծրագիրը ամիսներ անց է կյանքի կոչվելու, որովհետև վարչարարական շատ աշխատանքներ կան անելու, բայց դատական համակարգը ամբողջությամբ թերևս փոխելու հնարավորություն չկա։ Եկեք խոսենք, հա, այսպես ասած, ձեր ակնկալիքների մասին։ Դուք ինչ հաջողություններ եք ակնկալում այս դատական համակարգի պարագայում։ Շնորհակալություն։ Նախ կապված էր հացի առաջին մասի հետ, դուք կրկին ինձ վերագրեցիք բաներ, որ ես չեմ ասել, ես ասել եմ, որ կա համատեքստ ստեղծել քաոսի տպավորություն և ստեղծել բռնության մթնոլորտ, և ես արդեն մնացած ասել եմ։ Ինչ վերաբերում է ձեր հարցի երկրորդ հատվածին, այո, մենք բազմից ասել ենք, և ոչ միայն մենք, բոլորը, կարծում եմ այս առումով կա կոնսենսուս, որ մեր դատական համակարգում կա խնդիր, շատ մեծ խնդիր։ Եվ մենք ի սկզբանե նպատակ ենք դրել լուծել այս խնդիրը։ Որն է խնդրի էությունը, որ ըստ էության ավտորիտար համակարգից մենք անցում ենք կատարել ժողովրդավարական համակարգի, ժողովրդավարացման գործընթացում ենք, և մենք մեր դատական համակարգը այս պահի դրությամբ հարիր չէ այդ համակարգին։ Հիմա մենք ունենք խնդիր, եթե պարզեցնեմ, անել այնպես, որպեսզի այն դատավորները, որոնք պրոֆեսիոնալ տեսանկյունից կամ էթիկական տեսանկյունից կամ նույնիսկ քրեական տեսանկյունից չեն համապատասխանում դատավորի կոչմանը, չլինեն դատավոր, բայց միևնույն ժամանակ մենք շարունակենք ունենալ դատավորներ և ունենանք հնարավորություն այսինքն թափուր տեղերը դատավորների լրացնելու։ Հիմա երկու ծայրահեղ սահման կա այս ամենի չին։ Առաջին ծայրահեղություն, չանել ոչինչ։ Այդ դեպքում մենք կունենանք բավարար թվով դատավորներ, բայց կունենանք մեզ չգոհացնող դատական համակարգ։ Ծայրահեղություն համար երկուս։ Անել միանգամից ծայրից ծայր փոխել համակարգը և արդյունքում չունենալ գործող թեկուզ և վատ դատական համակարգ, մի պարզ պատճառով, որ չի լինի բավարար չափով դատավորներ, թվով դատավորներ։ Նույնիսկ կան երկրներ, որոնք ավելի կտրուկ ուղղությամբ են գնացել, օրինակ Ալբանիան, որը խնդրում եմ լրություն, էլի, օրինակ Ալբանիան, որը կտրուկ ճանապարհով է գնացել, բայց նույնիսկ այդ կտրուկ ճանապարհը չի ենթադրում մի ամսում կամ երկու ամսում կամ նույնիսկ մեկ տարվա ընթացքում դատավորների փոփոխություն։ Դա ենթադրում է մի քանի տարի, այսինքն ունենք երկու տարբերակ, մի քիչ ավելի շատ կտրուկ, մի քիչ ավելի քիչ կտրուկ, երկու տարբերակում էլ գործընթացը տևելու է մի քանի տարի, բայց խնդիրը որն է, միևնույն ժամանակ այնպես անել, որպեսզի դատավորները, այն դատավորները, որոնք չպիտի լինեն դատավոր, չլինեն դատավոր, բայց ապահովել բոլոր անհրաժեշտ մեխանիզմները, որպիսի մենք հնարավորություն ունենանք թափուր տեղերը դատավորների համալրելով նոր պրոֆեսիոնալ և ազնիվ դատավորներով։ Ես իհարկե ամբողջությամբ հասկանում եմ ավելի արագ փոփոխություններ ուզող այս կոնկրետ այս հարցով և ընդհանրապես ցանկացած հարցով մեր քաղաքացիներին, և ես կարծում եմ դա շատ լավ է, որ քաղաքացիները տեսնում են խնդիրը և ուզում են արագ փոփոխություն, բայց ես խնդրում եմ ըմբռնել, որ մեր նպատակն է լուծել խնդիրը, այսինքն ավելի լավ է խնդիրը լուծել մի քիչ, ոչ շատ, մի քիչ ավելի դանդաղ, բայց լուծել,
քան փորձել լուծել արագ եւ ոչ միայն չլուծել խնդիրը, այլ առաջ բերել նոր խնդիրներ։ Այսինքն ես հարգելի լրագրողներ, ժամանակը սպառված է։ Մնացելի հարցը սա է, ուզում եմ հասկանալ դուք միաժ ժամանակ եք դա սկսելու, թե դատական համակարգը փոխելու եք նոր հերթը գալու ապօրինի գույքի բռնագանձման, այսինքն մի դատական համակարգի, որ պատերազմ է հայտարարվել, գիծեք հաշվել, որ նրանք նախկիների սպասարկում են, դրանց վրա հույս չի կարելի դնել։ Հիմա ուզում եմ իմանալ այդ գործընթացը ո՞նց է կյանքի կոչվելու, ապօրինի գույքի բռնագանձմը, որ ասում եք զգայուն թեմա է, որը իրար է խառնել ամբողջ երկիրը, նախկիներին, ներկա անդիմությանը եւ այլն։ Սկզբից համակարգ մեր ժամանակը սպառվել է։ Ես ամեն դեպքում պատասխանեմ, նախ ապօրինի գույքի բռնագանձման օրենքը, որ մտել է ուժի մեջ, դա չի նշանակում, որ այս վաղը դրա արդյունք է լինելու, դրան էլ կարող է մի տարի հետո նոր լինի, դա առաջինը։ Երկրորդը, այո, մենք խնդիր ենք տեսնում դատական համակարգի հետ, բայց մենք երբևիցե, այսպես ասեմ, չենք հրաժարվել ամբողջությամբ դատական համակարգից, այսինքն հենց հիմա կան գործող դատարաններ, չէ՞, հենց հիմա դատարանները քննում են տարբեր գործեր, այսինքն մենք չենք հայտարարել, որ վերջ, եւ ես կարծում եմ, ես առավել քան հստակ բացատրեցի, թե ինչու, այսքանով ավարտել եմ։